Ինչու է իշխանություն իրեն կորցնում Արցախի դրոշը տեսնելիս եւ խառնվում իրար, երբ իմանում է, որ ընդդիմությունը գնալու է Արցախ։ Նրանք վախենում են, սրանց վախը թուրքը բռնելա։ Ահա։ Լավ բռնելա ու խորը բռնելա։ Այո։ Հայաստանի այն հատվածը, որտեղ հանձվածեր չտամում, բայց դեռ մենք երթևեկելու հնարավորությունն ունենք, խոսքը Գորիս Կապան ավտոճանապարհ հատվածին է վերաբերում։ Եկան ադրբեջանցիներ, որոնք սկսեցին մեր մեքենաների վրա այս պոկել Արցախի դրոշը։ Հիմա դուք չեք տեսնում, որ այս պատկերները այսօրվա ազգային ժողովի եւ Գորիսում ադրբեջանցի ոստիկանի գործողությունների շատ մոտ են իրար։ Եվ այստեղ խորհրդանշական ինչ որ բան կա։ Արցախի դրոշը ազգային ժողովում տեղադրեց Արցախի հերոսը։ Եվ դա տեղից հեռացրեց Արցախի ճշնամին։ Խնդիրն այս դեպքում միայն դրոշով չի սահմանափակվում, իշխանության որևէ ներկայացուցիչ 2020-ի պատերազմից հետո Արցախում չի եղել, իսկ ովքեր գնացել են, ազատվել են աշխատանքից, Հայաստանի իշխանությունն Ալիևի հրահանգն է կատարում։ Ադրբեջանցիներն ունեն իրենց սև ցուցակը, որ եւ դրա մեջ առաջինը իհարկե վարչապետն է։ Հանկարծ ոտները տեստեր չլինի, կկոտրենք ոտները։ Էլ ինչ պետք է անի իշխանությունը, որ մարդիկ համոզվեն Փաշինյանն ու իր թիմը սպասարկում են թուրք-ադրբեջանական շահերը։ Էդգար Ղազարյանն ամենաթարմ օրինակն է հիշեցնում Ադրբեջանի առաջադրած 5 կետերը, որի շուրջ, այսպես ասած, խաղաղության դարաշրջան են բացելու, ընդունել են Հայաստանի իշխանության համար եւ ոչ մի խոսք գերիների Արցախի կարգավիճակի ու ժողովրդի ինքնորոշման մասին։ Արտգործ նախարարն էլ բազմիցս հաստատել է իր համար այստեղ անընդունելի ոչինչ չկա։ Պաշտոն իրակոչումը ՀՀ արտաքին գործերի նախարար, բայց ֆունկցիաները, գործառույթները Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության Հայաստանի դեպարտամենտի պետ։ Իրական խաղաղությունը Փաշինյանը վերածեց պատերազմի պատերազմը պարտության եւ այժմ էլ երկիրը կործանման է տանում, ամենուր հանձնում է ու հանձնում։ Նա ավելի շատ տարածներ առանց պատերազմի հանձնել Ադրբեջանին, քան արտական գործողությունների հետևանքով ադրբեջանցիները գրավել են։ Ո՞վ է դրա պատասխանը տալու։ Նա ասում էր, ես բանակցելու իրավունք չունեմ Ղարաբաղի անունից, բայց փաստաթուղթ ստորագրելը ո՞նց ստորագրեցիր, եթե դու բանակցելու իրավունք չունեիր։ Դու ասում ես Արցախի ժողովրդից չի ընտրել, հիմա քեզ ընտրել են Արցախի ժողովուրդը։ Այդ իրավունք, այդ երբ ես որոշում ինչ պիտի անես, ինչ պիտի չանես։ Բոլոր գործողությունները միտված այսինքն անում է այն, ինչ որ պահանջվում է ադրբեջանական շահերը։ Եվ այս ամենն այժմ մատուցվում է խաղաղության կեղծ օրակարգի տակ պարտվածի հոգեբանությամբ ու դիրքերից։ Ասում են, մեր դե հիմա հայտնվել ենք այս վիճակում, պարտվել ենք, հլը մի ռոպե, հլը մի ռոպե։ 60,000-ով բանակ ենք ունեցել մենք։ 5,000-ը զոհվել են։ Ընդ որում 5,000-ի մեջ եղել են նաև կամավորականներ, եղել են մոպով տարված։ Ուր է մեր 55,000-ով բանակը։ Թողել են անտերու դուս վիճակում, այդ ուրիշ մեր բանակը թույլ է, դուք եք թույլ։ Թող մեր երկիրը մի հատ ղեկավար ունենա, տենա ո՞նց են դրանք թույլ։ Իսկ չեմ ասում մենք գնանք մարտական գործողությունների, դու որ ոգիդ բարձրացնես, հակակշիռ ես ստեղծում, խաղաղությունը դրա ժամանակ ալնում։ Վտանգավոր խաղ նաև արտաքին քաղաքական հարթակում։ Այն, որ պետք է ավանդական դաշնակցին փոխարինել նոր դաշնակցով, որում ցիցաղելին այն է, որ Եվրոպայից ոչ մի պետություն չի հայտարարում, որ Հայաստանը իմ ռազմավարական դաշնակիցն է։ Այն հայտնի բանը խղճուկ երիտասարդի օրին են, որ ասում է, արդեն որոշել եմ ամուսնանալ, ես համաձայն եմ, քահանան համաձայն է, բայց հա, աղջիկը համաձայն չի։ Միասնություն է պետք այս ամենին դիմակայելու համար, ասում են քաղաքական գործիչները, միասնաբար էլ պետք է նեցուկ լինել Արցախին, որովհետև եթե չլինի Արցախը, չլինի եւ Հայաստանը։ Արփնետ Համրազյան, Լրաբեր։